Խոհանոցային պարագաներ, մանր կենցաղային տեխնիկա, այգու կամ էքստերիերի պլաստիկե կահույք։ Այն ամեն, ինչ պետք է խոհանոցում, ինտերիերում և էքստերիերում որակյալ հարմարավետություն ստեղծելու համար։ Տաշիր Street Shopping Gallery-ում բացած կոնֆարեախամ սրահը ներկայացնում է բարձրակարգ արտադրանք ներմուծված եվրոպական երկրներից։ Խանութ սրահը գտնվում է Հյուսային պողոտա Տաշիր Street Gallery-ում։ Կոնֆարեա խանութ սրահը ներկայացնում է Եվրոպայից ներմուծված մի շարք հայտնի բրենդներ՝ Berlinghaus, Keter Kurver և Florina ապրանքանիշները։ Berlinghaus-ը հունգարական ապրանքանիշ է, ներկայացնում է կացաների և թավաների բազմազան հավաքածուներ։ Արտադրվում է գերմանական որակի ստանդարտներին համապատասխան LFGB արտադրանքի անվտանգության միջազգային հավաստագիր ունի։ Կոնֆարեա խանութ-սրահում ներկայացված են նաև հոլանդական Keter Group ընկերությունը։ Keter Group-ը հոլանդական ընկերություն է, որը շուկայում է 70 տարի, ներառում է Keter և Kurver ապրանքանիշները։ Կոնֆարեա խանութ-սրահում առկա է նաև լեհական Florina ապրանքանիշը։ Florina ապրանքանիշը շուկայում է արդեն 30 տարի, ներկայացնում է խոհանոցային սպասք, աքսեսուարներ, սրբիչներ և այլն։ Բացման արդիվ խանութ-սրահում կգործեն 20% զեղչ 10 օր շարունակ։ Նշեմ, որ մենք շատ ակտիվ ենք սոցիալական էջերում, Instagram, Facebook, մի շարք նորություններին կարող եք ծանոթանալ հետևելով մեր էջերին։ Հիշեցնում եմ նաև մեր հասցեն՝ Հյուսիսային պողոտա Տաշիր Street Shopping Gallery։ Սիրով սպասում ենք բոլորին։ Նախ եվ առաջ ուզում եմ իմ ընկերների շնորհավորեմ նման լավ սրահի բացման համար, ու առհասարակ ինձ շատ հետաքրքիր է այս մասը, որովհետև շատ սիրում եմ պատրաստեմ, դրա համար այսօր ներկայ եմ մեծ սիրով ու շնորհավորում եմ ի սրտե։ Իմ սպասելիքները շատ արդարացված են, նույնիսկ ավելին, քան ես կարող եի սպասել։ Շատ գեղեցիկ է ստացվել։ Միայն ուրախ եմ, որ մեր քաղաքում նման օրինակ սրահներ են բացվում։ Ի սրտե շնորհավորում եմ։ Իմ տպավորությունները շատ լավն են, շատ ուրախ եմ, որ մեր քաղաքի սրտում բացվել է նման վայր, նման խանութ։ Ցանկանում եմ կանաչ ճանապարհ, շատ ուրախ եմ, շնորհավորում եմ իմ ընկերներին։ Իրոք շատ մեծ տպավորություն ստացա եւ շնորհավորում եմ սրտանց բարգավաճումներ ունենանել ավելի։ Շատ հաճելի էր, որպես հայկին ինձ հետաքրքրեց եւ ես եկա։ Շնորհավորում եմ ուրախ վայելեն եւ օգտվեն թող մեր բնակչությունը, շատ որակով է, ես շատ եմ հավանում։